Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 12-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, այդքան էլ հարմար պահ չէ նոր նախագծեր սկսելու համար։ Ավելի լավ է զբաղվեք ձեր ընթացիկ գործերով։ Ձեզ կարող են դիմել խնդրանքով ձեր գործընկերները, եւ իհարկե այն ինչ խոստում եք դուք տվել, դա փորձեք կատարել։ Ավելի շատ ժամանակ տրամադրեք ձեր սիրելիների հետ շփվելու համար։ Նրանք ձեր օգնության կարիք ունեն եւ իհարկե աջակցության։ Չափազանց զբաղված կլինեք այսօր նաև ձերիս գործերով։ Փորձեք հանգստանալ թեկուզ 20 րոպե։ Խոյ տղամարդկանց խորհուրդ է տրվում, որպեսզի այսօր չփորձեք նորություններ մտցնել ձեր գործունեության մեջ։ Կատարեք այն, ինչը որ դուք վաղուց արել եք այն հին մեթոդներով։ Շարժվեք միայն ձեր ինտուիցիայով, մի լսեք ոչ ոքի խորհուրդները։ Եվ հետո կտեսնեք, որ ձեր մտածածը եւ ձեր իսկ միտքը ձեր ինտուիցիան ավելի ճիշտ են, քան մնացածի խորհուրդը։ Ձեզ սպասվում են նյութական բարեկեցություն եւ կայունություն։ Շատ շուտով սպասեք։ Իսկ խոյ կանայք, կարող եմ ասել, որ մի փոքր ձեր ամբիցիաները խանգարում են ձեզ շփվել մարդկանց հետ։ Միգուցե նաեւ վիրավորում եւ հեռացնում եք մարդկանց ձեզանից։ Դրա շնորհիվ էլ հենց առաջինը տուժում է ձերիս քեղինակությունը։ Փորձեք չնկատել փոքր բաները, փորձեք չքննադատել, քիչ խոսեք, ավելի շատ լռեք եւ իհարկե լսեք։ Եվ շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Սիրային առումով կարող եք բավականին ձեր խանդը ձեզ կխանգարի։ Կարող է այնպիսի խանդին օպաներ առաջանա, որ անգամ ձեր սիրելիներին կարող է վախեցնել դա։ Սովորեք վստահել ձեր զուգուն կերոջը։ Եվ ամենակարևորը լսեք իրեն։ Ձեզանից ոմանք կարող են մեկ որոշում կայացնել. դու կամ ինձ հետ ես, կամ իմ կյանքից դուրս։ Ովքեր նոր աշխատանքի էին սպասում կամ սպասում էիք, որպեսզի ձեզ զանգահարեն և կանչեն աշխատանքի, ապա կստանաք այդ լուրը։ Օգտագործեք այս նոր հնարավորությունը ձեզ ցույց տալու ձեր ճիշտ կողմերը, լավ կողմերը ցույց տալու համար։ Բարենպաստ ժամանակ է ձեզ համար բոլոր առումներով, հատկապես ֆինանսական։ Միայն վերահսկեք ձեր ծախսերը բոլոր առումներով, որքան հնարավոր է դա հասցրեք նվազագույնի։ Քանի որ այսօր հնարավոր է գումարներ ստանաք եւ ընտրեք որևիցե մեկի համար գեղեցիկ նվեր եւ արդեն չմտածեք, թե ինչքան եք ծախսում։ Բայց մի մոռացեք նաեւ ձեր մասին, ինչ որ մի բան էլ ընտրեք ձեզ համար։ Ովքեր որ ամուսնացած են, հիանալի է ձեզ մոտ։ Ամեն ինչ ներդաշնակ է։ Եվ ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, հանգստացեք, միայն մի աշխատեք, փորձեք մի քանի րոպե հանգստանալ։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա սևն է։ Իսկ հաջողակ ժամանակահատվածը 16:30-ից մինչև 18:30։ Հարգելի ցուլեր, ձեզ համար մի փոքր երկակի օր է։ Հնարավոր են առավոտյան մի փոքր խնդիրներ, բարդ իրավիճակներ, բայց արդեն օրվա երկրորդ կեսից ամեն ինչ կթուլանա, ամեն ինչ կհանգստանա, դուք էլ կհանգստանաք այդ ամենի հետ միասին։ Այսօր կարող եք կրել կրեմագույն, որովհետեւ երանգ կամ ինչ-որ մի դետալ պահեք ձեզ մոտ, եւ իհարկե ամենահաջող ժամանակը դա 15:00-ից մինչև 16:00-ն է։ Ցուլ տղամարդկանց համար եւս մի փոքր անբարենպաստ է այդ շրջաններից մեկն է։ Կարող է զգաք, որ միայնակ եք պայքարում ամբողջ աշխարհի դեմ, բոլորի դեմ։ Եղեք մի փոքր ինքնավստահ եւ ամեն ինչ կկարողանաք լուծել։ Երեկոյան փորձեք հանգստանալ, թեկուզ որևիցե մի տեղ գնացեք, որպեսզի ընդհանուր ձեր ամբողջ կուտակված ստրեսը անցնի, վերականգնվեք նաեւ։ Եվ վերականգնվի ձեր ուժերը հաջորդ օրվա համար։ Իսկ ցուլ կանայք, եթե հանկարծ կլինեն ֆինանսական որևիցե խնդիրներ, ապա կարող եք դիմել ձեր շրջապատին։ Բայց այդ ֆինանսական խնդիրները ձեզ հարկավոր, այսինքն ֆինանսները ձեզ հարկավոր կլինեն ավելի շատ ինչ-որ մի բան գնելու, անշարժ գույք եւ ներդրումներ կատարելու համար, ոչ թե առօրյայում ձեր ծախսերի համար։ Դրանք ավելի մեծ գումարների մասին է խոսքում։ Բայց լավ կլինի, որ հույս դնեք միայն ինքներդ ձեր վրա, ոչ ձեր ծնողների վրա, ոչ ձեր ընկերների։ Եվ իհարկե մի կիսվեք ձեր ծրագրերով, միայն ձեր անձնական որոշումը կբերի ձեզ բախտ։ Պետք է միայն դուք իմացեք, ինչ եք ուզում անեք։ Սիրային առումով կարող եմ ասել, որ ձեր զուգընկերը մի փոքր խնդիրներ կարող է ունենալ կամ ունի, եւ այդ խնդիրների պատճառով կարող է նաեւ ձեզ մեղադրել։ Բայց չի գիտակցում, որ այդ խնդիրների դեմ հենց դուք երկուսով եք պայքարում, ոչ թե ինքը միայնակ։ Դուք առանձին կսկսեք որևիցե պլաններ մշակել, պլաններ կազմել այլ ուղղությամբ գնալու համար։ Նաև սովորականից ավելի շատ երկար կպահանջվի ինչ-որ մի գործ անելու համար, ավելի շատ երկար կտանջվեք որևիցե գործ անելու համար, պետք է հաղթահարեք տարբեր դժվարություններ, տարբեր խնդիրներ, որոնք ժամանակին չէիք նկատել, դրա համար էլ այդպես է, հիմա եկել են նորից ձեր առջև։ Բայց հիմա ժամանակն է,
սիրելու եւ անձնական հարաբերություններ կառուցելու համար։ Ոչ այդպես գլխի վայր մտեք սիրային հարաբերությունների մեջ, ոչ էլ մտածեք հետոների մասին, հա, ապագայի մասին։ Վայելեք ներկան։ Ոմանք վերջերս կարելի ասել գործազուրկ են եղել եւ առանց աշխատանք։ Հիմա արդեն ամեն ինչ կարելի ասել կարքի է հրավիրվում։ Ձեզ մոլորակների դիրքը այնպես է, որ ոնց որ դնում են մեկ ուղու վրա։ Պահեք ձեր հավատը եւ իհարկե ոնց որ ձեր աչքերը հառեք հենց այդ ուղության վրա, ինչ որ պետք է գնաք։ Եվ փնտրեք աշխատանք այնպիսի վայրում, որտեղ որ երբեք չեք նայել, չեք մտածել այդ ուղությամբ։ Ֆինանսական առումով հիանալի ժամանակ է ձեզ համար, ձեր ֆինանսական վիճակը բարելավելու համար։ Կարող եք գնել այն իրը, որը որ վաղուց էիք ցանկանում, որին որ ուշադրություն էիք դարձրել, բայց չէիք գնում։ Գնեք անպայման։ Մի հրաժարվեք նոր ծանոթություններից։ Ապագայում դա կարող է լինել շատ հաջող գործընկերություն, հաջող բիզնեսի բարգավաճում, շատ հարմար օր է բանակցությունների, գործնական ինչ-որ փաստաթղթեր ստորագրելու, գործուղումների համար։ Իսկ երեկոն անցկացրեք միայն ձեր ընտանիքի հետ։ Առողջության հետ կապված խնդիրներ չեք ունենա, չնայած որ այսօր մի փոքր ձեր գրաֆիկը կարող է լարված լինել։ Երեկոյան արդեն մի փոքր կարող եք հանգստանալ եւ վերջ։ Հարգելի եկվորյակներ, հեռացրեք ձեզանից ավելորդ էմոցիաները, դա ձեզ կխանգարեն։ Նույնիսկ ամենադժվար ու ոչ ինչ-որ այնպիսի մի իրավիճակ, որ եթե կստեղծվի, աշխատեք չկորցնել ձեր ինքնատիրապետումը, եղեք ավելի հանգիստ։ Միայն այդպես կկարողանաք լուծել բոլոր խնդիրները եւ նորերը չհավաքել։ Եթե ցանկանաք, երեկոյան կարող եք գնալ լողավազան, մարզասրահ, որպեսզի նաեւ կարող եք մաքուրոթում զբոսնել, որպեսզի մի փոքր ձեր հոգնածությունը հանգստացնեք եւ ձեր այդ լարվածությունը։ Այսօրվա ձեր բախտավոր երանգը դա դեղինն է։ Ինչ որ մի բան կրեք ձեր վրա դեղին կամ պահեք ձեզ մոտ եւ իհարկե բարենպաստ ժամանակը։ Ինչ որ գործեր, շատ նշանակալից գործեր անելու համար ժամը 10-ից մինչև 11-ը։ Տղամարդ եկվորյակների համար այսօր փոփոխությունների օր է, եթե ցանկանում եք ինչ-որ փոփոխություններ անել ձեր մասնագիտության, մասնագիտական գործունեության մեջ, ապա հիանալի օր է այսօր։ Ձեր բախտը կբերի ամեն ինչում, լինի դա աշխատանք, ինչ-որ ռոմանտիկ հարաբերություններ, հոբի, թե գործնական ծանոթություններ։ Օրվա ավարտին կարող եք կամ ձեր ընտանիքի անդամների հետ, կամ ձեր ընկերների հետ, կամ երկուսով միասին, եւ ընկերների եւ ընտանիքի հետ համատեղ գնանք որովիցե հանգստյան տեղ ճանապարհորդության։ Իսկ կանայք կլինեն ուժով եւ եռանդով լի։ Կարող եք տնային գործերով զբաղվել, որպեսզի այդ էներգիան ձեր մեջից հանեք, կամ միգուցե երկար ժամանակ, եթե դրա ժամանակը չեք ունեցել, որ տունը մի լավ մաքրություն կատարեք, զբաղվեք դրանով, որպեսզի հանեք այդ էներգիան ձեր մեջից։ Անձնական կյանքում այսօր աշխատեք արագ որոշումներ չընդունել եւ փորձեք խուսափել տարաձայնություններից։ Անձնական հարաբերություններում, իհարկե բոլոր եկվորյակներին է սա արդեն վերաբերվում, մի փոքր պետք է ներդաշնակ պահեք, կամ ձեզ մոտ աշխատանքային պարտականություններով եք զբաղված, կամ ռոմանտիկ հարաբերություններով։ Մեկը որ զբաղվում եք, մյուսը թողնում եք, դրա համար այստեղ կարող են տարաձայնություններ լինել։ Մի փոքր անկարող կլինեք եւ ստիպված կլինեք արդեն բաժանվել մի քանի մասերի, որ հասցնեք։ Եթե ընտրեք միայն ձեր աշխատանքային պարտականությունները, ապա կարող են սառել ձեր հարաբերությունները, նաեւ վեճեր լինեն, հետո նաեւ դավաճանություններ։ Փորձեք այսօր համատեղել ամբողջով, ամբողջը համատեղեք եւ ինչ փորձություններ որ կա, դոք համբերատար դրան այդպես վերաբերվեք եւ իհարկե խուսափեք վեճերից եւ եղեք ավելի մեղմ։ Ովքեր ունեն հարցազրույցներ այսօր, ապա հիանալի կլինի, լավ ավարտ կունենա։ Միայն դուք կարող եք ինքներդ մի փոքր ինքներդ ձեզ հարց տաք, արդյոք սա այդ աշխատանքն է, որով որ ես ուզում եմ զբաղվել, թե ոչ։ Դա համար ճիշտ որոշում կայացրեք, որպեսզի հետո արդեն չզղջաք։ Իսկ ուսանողները հնարավոր է այսօր չկարողանան կենտրոնանալ դասերի վրա, ուսման վրա, հատկապես եթե այն մարդիկ, ովքեր որ ինչ-որ քննություն ունեն կամ նման որևիցե մի բան։ Եվ ուշադիր եղեք բոլոր ձեր ֆինանսական փաստաթղթերին, հնարավոր է, որ սխալմունքներ լինեն կամ դուք ինքներդ սխալմունքներ թույլ տաք, դա ձեզ կբերի ֆինանսական կորուստների։ Իսկ ովքեր որ բիզնես են վարում, բիզնես ունեն, ապա այսօր մի փոքր նոր եկամտի աղբյուրներ կարող եք գտնել, այնպիսի մի բան, որը որ ժամանակին չեք էլ մտածում անել։ Եվ մի փոքր զգուշ եղեք նաև, եթե աշխատում եք թանկարժեք իրերի հետ։ Առողջության վերաբերյալ ոչ մի վատ բան չեմ տեսնում, միայն պարզապես մի մոռացեք հանգստանալ։ Հարգելի խեցգետիններ, եթե այսօր դուք կարողանաք հաղթահարել ձեր ծուլությունը, որ այսօր կարող է շատ լինել,
ապա կարող եք զգալի արդյունքների հասնել ամեն ինչում, թե աշխատանքում, թե անձնական կյանքում, ամեն ինչ ձեզ համար լավ կլինի։ Միայն ձեր մտքերը անընդհատ կարող են գնալ ձեր ապագա կողմից, մտածեք ապագայի մասին, դրա համար կարող եք շեղվել հենց ներկայիս աշխատանքից։ Կարևոր որոշումներ կայացնելիս, եթե դուք ինքներդ դժվարանում եք, ապա անպայման լսեք այնպիսի մարդկանց, ովքեր որ շատ կարևոր են ձեզ համար, հեղինակություն ունեն։ Եվ իհարկե հեշտությամբ արդեն կհասնեք ձեր նպատակներին։ Այսօրվա ձեր հաջողակ երանգը դա լայմի կանաչն է, լայմի կանաչը հենց։ Եվ բարենպաստ ժամը դա 14:15-ից մինչև 16:00։ Տղամարդկանց այսօր խորհուրդ չի տրվում լսել ուրիշի կարծիքները, դրանք կարող են ձեզ շփոթեցնել և սխալ ուղու վրա դնել։ Վստահեք միայն ձեր ինտուիցիային և հստակ դուք հավատարի մնացեք ձեր իսկությանը, այն ուղղությունը, որը որ ընտրել եք ձեր նպատակներին հասնելու համար։ Եվ փորձեք խնայել նյարդերը, հնարավոր է մի փոքր այնպես անեմ, որ նյարդայնանաք։ Կանայք պետք է մի փոքր իրենց առողջության ուշադրություն դարձնեն, որովհետև կարող է իմունային համակարգը ընկնել և ովքեր որ քրոնիկ հիվանդություններ ունեն, կարող է իրենց մասին հիշեցնեն։ Դրա համար շատ ուշադիր եղեք, շատ հետևեք ձեր սննդակարգին, աշխատեք լավ հանգստանալ, խուսափեք ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, որպեսզի առողջ լինեք։ Շատ այսօր հետևեք ձեր առողջությանը։ Այսօր փորձեք բացարձակ չմտածել աշխատանքի մասին։ Ձեր գլուխը ոչ մի խնդիրներով մի ծանրաբեռնեք, ինչքան հնարավոր է հանգստացեք։ Սիրային հարցերում մի քիչ ուշադիր եղեք, այստեղ կարող է տոնային փոփոխություններ լինել, ձայնի տոնի մեջ և նաև խոսքերին, դա էլ արդեն կարող է դիմացինին քննադատելու կամ վիրավորելու նման հնչի։ Կարող է դա ձեր նպատակը չէր, դուք չեք ուզում վիրավորել, բայց այդ ձեր ձայնի տոնը և խոսքերը կարող են բերել դրան։ Եվ զսպեք ձեր խանդը ամենակարևորը։ Ավելի լավ է անկեղծ զրուցեք, եթե թեկուզ ձեր ամուսինը կինը կունենան նման խանդ, ապա զրուցեք և հանգստացրեք իրեն։ Կարող այսօր մի փոքր զայրանաք և այդ հենց այդ խոսքերով մարդկանց կպնեք, վիրավորեք, հետևեք ձեր մտքին, ձեր լեզվին, ձեր խոսելուն։ Եթե կասկածամիտ եք, ապա շատ կարող են ձեր հանդեպ շատ դաժան կատակ խաղացած լինել, դրա համար ուշադիր եղեք, կարող ինչ-որ մի բան ասած լինեն ձեր աշխատավայրում, ձեր սիրելիի մասին, դուք էլ գաք ու սկսեք։ Եվ իհարկե փորձեք ձեր անհաջողությունների պատասխանատվությունը մի փոխանցեք ձեր սիրելիներին։ Ոմանք կարող են մտածել աշխատանքի փոփոխման մասին, որ դուրս գաք աշխատանքից, բայց այդքան էլ լավ գաղափար չի, եթե չեք գտել, ապա լավ գաղափար չի, եթե նոր աշխատանք դեռ չեք գտել։ Այդ աշխատանքի վայրում, եթե ինչ-որ հնարավորություններ չունեք, ապա հիմա կունենաք նոր հնարավորություններ, որպեսզի կզգաք արդեն տարբերությունը ձեր աշխատանքում։ Ովքեր որ բիզնես ունեն կամ ինչ-որ մի գործողություններ եք արել, թե կուստանն եք աշխատում, ապա արդեն կստանաք ձեր անցյալի ջանքերի առաջին արդյունքները։ Ձեր ֆինանսական վիճակը կբարելավի, եկամուտները ավելի կայուն կլինեն և ոնց որ կհասկանաք, որ այն այստեղից ինձ մշտական կարող են եկամուտներ գալ։ Եվ ավելի վստահ կլինեք ապագայի հանդեպ։ Ոմանք կարող են գնալ շատ գեղեցիկ վայրեր, որտեղ կլինեն շատ շքեղություններ, գեղեցիկ զարդեր, ինչ-որ երաժշտական գործիքներ, նման տեղեր կարող եք այցելել։ Միայն շատ ծախսեր մի արեք այսօր։ Եվ շատ հանգստացեք, օրը տրամադրեք նաև երեկոյան, թե կուս տրամադրեք ձեզ հանգստանալու։ Առողջության հետ կապված ոչինչ չկա, միայն փորձեք ավելի քիչ աշխատել, եթե մի ծանրաբեռնեք ձեզ։ Հարգելի առյուծներ, այսօր ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հնարավոր է մի փոքր վնասվածքներ, նաև եթե սպորտով եք զբաղվում և ֆիզիկական ակտիվությամբ մի զբաղվեք, հակացուցված է այսօր։ Առավոտյան մի փոքր կարող է բիզնեսում դժվարություններ առաջանան, բայց հետո երկրորդ կեսին ամեն ինչ կհարթվի, ամեն ինչ նաև դուք էլ կհաղթահարեք։ Երեկոն անցկացրեք ձեր ընկերների հետ և խուսափեք ալկոհոլից։ Ովքեր սիրում են քայլել, ապա քայլեք, դա կարող է հանգստացնել ձեր միտքն նաև մարմինը։ Ձեր հաջողակ երանգը դա մուգ մոխրագույնն է։ Եվ գործողությունները պլանավորեք ամենահարմար ժամանակը, դա 13:00-ից մինչև 14:15 րոպեն է։ Տղամարդկանց համար այսօր ձեր բիզնեսում, եթե ունեք, մի փոքր կարող են դժվարություններ լինել, բայց դուք շատ հեշտությամբ այն կլուծեք ձեր քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Մի վախեցեք, ռիսկի դիմեք։
Եթե անգամ նույնիսկ տեսնեք, որ ձեզ շփոթեցնում են կամ փորձում են խաբել։ Եվ եթե ձեր դրամատրությունը այսօր վատանա, ապա դրա հեղինակը կլինեք միայն դուք։ Կանայք այսօր շատ կաշխատեն։ Աշխատանքը շատ կլինի, այդպես կկլանեի ձեզ աշխատանքը։ Եվ եթե անգամ խնդիրները լինեն, դուք միևնույն է համբերատարությամբ, ամեն ինչով գլուց եք, այդպես ձեր հանգստությամբ։ Անընդհատ զբաղված լինել եմ և հոգնածությունը, բացասաբար են անդրադառնում ձեր բնավորության վրա։ Աշխատեք նաև չփչացնել հարաբերությունները ձեր սիրելիների հետ։ Եվ իրենց հետ խոսելուց նյարդային մի եղեք։ Անձնական հարցերում ձեզ նոր ծանոթություն է սպասվում, որը քիչ-քիչ կվերածվի հաճելի շփման։ Իսկ զույգերը կամ արդեն ամուսնացած մարդիկ, հնարավոր է, որ ինչ-որ մի հարցի շուրջ չկարողանաք համաձայնության գաք, չեք կարողանում լուծել այդ խնդիրը դեռևս։ Եվ ովքեր որ նոր ծանոթանան, ապա դուք սկզբում չեք հասկանա, թե որ այլևս չեք կարող ապրել առանց արդեն այդ մարդու։ Միայն ընկերություն անելուց և ձեր հարաբերություններում առհասարակ խուսափեք միապաղաղ լինելուց։ Կունենաք և ամուր հարաբերություններ, լի սիրով և իհարկե փոխմբռնմամբ։ Ովքեր որ հարցազրույցի էին գնացել և սպասում էիք պատասխանի, ապա այսօր այն կունենաք։ Կարիերայի հետ կապված այսօր ձեր նախաձեռնությունը կպարգևատրվի, ձեր տնօրինությունը, ղեկավարությունը կընդունեն ձեր գաղափարները և ձեր առաջարկները։ Եվ իհարկե կյանքի կկոչեն ձեր առաջարկած միտքը։ Դա ձեզ համար բնական է, հիանալի է, որովհետև դուք կկարգավորեք նաև ձեր նյութական բարեկեցությունը։ Բաց մի թողեք այդ հնարավորությունը։ Եթե ինչ-որ առաջարկ ունեք, ապա գնացեք և խոսեք ձեր տնօրենի հետ։ Դրանով դուք հաջողության կհասնեք։ Եվ իհարկե այնպես կատարեք ձեր ծախսերը, որ պարտքի տակ չմնաք, հա, պարտքով գումար ոչ ոքից մի վերցրեք։ Առողջության հետ կապված, եթե դուք ձեր օրվա ռեժիմից ավելի շատ եք աշխատում, ապա այդ աշխատանքը մի փոքր կարող է ազդել ձեր առողջության վրա։ Եվ իհարկե, ինչպես արդեն նշեցի, նաև ազդում է ձեր հարաբերությունների վրա մարդկանց հետ, ձեր ընտանիքի անդամների հետ։ Եվ եթե արդեն դուք շատ եք աշխատում, բնական է տնային գործերը մնում են և դրանից է կարող են նաև վեճեր առաջանալ։ Հարգելի կույսեր, ձեր աշխատանքի վայրում մի փոքր ուշադիր եղեք, հնարավոր է, որ ձեզ դավաճանի ձերից կոլեգան։ Փորձեք ընտրել ճիշտ խոսքեր, ասեք օսեներ մի տարածեք, նույնիսկ եթե համոզված եք, որ դուք եք ճիշտը։ Մի փոքր կարող է ստրեսային լինեք և սկսեք շատ խոսել։ Այսօր կարող եք կրել կանաչ երանգը, նաև կարող եք ձեզ մոտ պահել որևիցե նման երանգ, և իհարկե բարեհաջող ժամանակը դա 16:00-ից մինչև 19:00-ն է։ Տղամարդկանց համար այդքան էլ ամենահարմար օրը չէ մասնագիտական գործունեության համար։ Ժամանակ առ ժամանակ կարող են որոշ խոչընդոտներ լինել։ Կեսօրից հետո կարող է մի փոքր էներգիա, հա, առանց էներգիա լինեք, դրա համար ավելի լավ է հետաձգեք ամեն ինչ, ինչ որ կապված է դրանից, եւ զգում եք, որ չեք կարող աշխատել, թե չէ ձեր բոլոր ջանքերը ապարդյուն կլինեն, ոնց որ կարող է հաջորդ օրը եւս մեկ անգամ էլ դրա վրայով անցնեք։ Երեկոն նվիրեք ձեր ընտանիքին, զբոսնեք մաքուրոթում, գնացեք այգի։ Իսկ կանայք, եթե ձեր բիզնեսում ավելի շատ ջանքեր գործադրեք, հետո արդեն ավելի արագ կտեսնեք ձեր արդյունքները, ավելի արդյունքներին ավելի շուտ կհասնեք։ Նաև խուսափեք արտառոց որոշումներից կամ բիզնեսի նկատմամբ ոչ ստանդարտ մոտեցումից։ Դա կարող է մի փոքր, եթե գործընկերներ ունեք, իրենց դուր չգա և արդեն անվստահություն լինի ձեր միջև։ Նաև կարող են ձեզ դատապարտել դրա համար, այսինքն քննադատել, որ դուք նման որոշումներ եք կայացրել։ Խուսափեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակից։ Դա կարող է լինել չար մարդու ծրագիր։ Շատ լավ օր է նաև ծանոթությունների համար, դա անձնականի հետ է կապված։ Նաև անսպասելի ռոմանտիկ ժամադրություն ձեզ կարող են հրավիրել։ Եվ փորձեք, եթե դուք մտածում եք, որ տվյալ անձնավորությունը պետք է հնարավորություն տա հետագայում շփվելու համար, ապա ինչ-որ միտեղ տեղ թողեք, որ այդ մարդը չհասկանա, որ դուք չեք ուզում իր հետ շփվեք։ Ովքեր որ քննություններ են հանձնել աշխատանքի համար, պետական քննություններ կամ նման որևից, հա, պետական աշխատանքի համար, ապա այսօր կարող եք նորություններ ստանալ։ Եվ ինչ էլ որ սկսեք անել այսօր, դա ապագայի համար է ձեզ համար լավ, ոնց որ ձեր ֆինանսական թիկունքը ամրապնդում եք, այսինքն արդեն գիտեք, որ ֆինանսապես ապահով կլինեք։
Իսկ այս պահին մի փոքր կարող ֆինանսական խնդիրներ կան կամ այդքան էլ շատ չունեք։ Կարող ուզում եք ինչ-որ մեկին նվերներ գնել կամ ձեր ընտանիքի անդամների համար որևէ մի բան գնել, եւ զգում եք, որ չէ, ի վիճակի չեք այսօր անելու դա։ Եվ մի մտածեք աշխատանքի փոփոխության մասին հենց հիմա։ Առողջության հետ կապված կարող է այսօր գրաֆիկը ձեզ մի փոքր հոգնեցնել, եւ դա ձեզ կարող է անհանգստացնել, որ ժամանակ չեք կարող տրամադրեք ձեր սիրելիներին։ Կարող է պետք պայմանավորված եք, պետք է հանդիպեք, նոր սիրավեպեր եւ այլն։ Հավասարակշռություն պահպանեք աշխատանքի եւ հանգստի միջեւ։ Հարգելի կշարքներ, հետաձգեք բոլոր կարեւոր գործերը։ Այսօր կարող է դրանք չկողնակ հասցնել ավարտին։ Ձեզ մի փոքր հանգիստ է պետք։ Օրը նվիրեք ավելի շատ ձեզ։ Աշխատեք հանգստանալ։ Նաև այցելեք կոսմետոլոգի մոտ։ Բայց ձեր տրամադրությունը բարձր կլինի։ Նաև փորձեք շատ քայլել, ընկերների հետ ինչ-որ մի բան կազմակերպեք, ինչ-որ մի տեղ գնացեք։ Այսօրվա բարենպաստ գույնը դա սպիտակն է, կարող եք կրել ձեր վրա կամ ինչ-որ մի բան պահեք ձեզ մոտ։ Եվ բարենպաստ ժամանակահատվածը 14:00-ից մինչև 15:00-ն է։ Կշարք տղամարդիկ այսօր նույնիսկ հոգնած կարթնանան։ Այս վերջին օրերի անախորժությունները ձեզանից բավականին շատ էներգիա են խլել։ Հանգստյան օր վերցրեք, հետաձգեք բոլոր հանդիպումները ու պլանավորված այն, ինչ որ պետք է անեք, աշխատեք լավ հանգստանալ։ Ընկերների հետ հանդիպման փոխարեն գնացեք մարզասրահ, ֆիզիկական ակտիվություն ցուցաբերեք, սա կօգնի ձեզ վերականգնել ձեր էներգիան։ Իսկ կանայք, չգիտես ինչու, բացասական եք լցրել ձեր կյանք, և հիմա արդեն դա սկսում է ձեզ ճնշել։ Վերանայեք ձեր հայացքը կյանքի նկատմամբ, և ամեն ինչում սկսեք տեսնել դրական կողմերը։ Դադարեցրեք բոլոր այն շփումները այն մարդկանց հետ, ովքեր ձեզ բացասաբար են վերաբերվում կամ ցանկացած ինչ-որ մի բան, եթե ձեր կյանքում կատարվում է, ամեն ինչին բացասաբար են անդրադառնում։ Ձեզանից դուրս հանեք պատասխանատվության բեռը գոնե մեկ օր, և կտեսնեք, թե ինչպես ոնց որ ասում են ձեր շուրջը, միայն կտեսնեք գունավոր գույներ, այդպես։ Անձնական կյանքում մի փոքր զգուշեղեք, ովքեր որ սիրահարներ են, նոր սիրահարներ են, հնարավոր է մի փոքր վեճ լինել, հիմնականում այն պատճառով, որ մեկը մյուսին կարող է վերահսկի, փորձի վերահսկողության տակ պահել։ Բայց դա այդպես չէ, դա ուղղակի պատրանք է։ Ոչ ոք ձեր ղեկավարը չէ, իհարկե, բացի ձեզանից։ Մեկ-մեկ թույլ տվեք, որ ձեր սիրելին մտածի, որ ինքը առաջին տեղում է։ Այդպես թողեք, թող մտածի, որ ամեն ինչ հանգստանա։ Կարող է մի փոքր վատ տրամադրություն ունենաք, դրա համար էլ այս սիրային հարցերում կարող լինել խանդ։ Համենայն դեպս փորձեք նաև չլսել ուրիշների խորհուրդները, կողքից որ խորհուրդներ տան։ Ձեր հարցերը փորձեք ամեն ինչը ինքնուրույն պարզել։ Ձեր կարիերայում ինչ-որ անսպասելի հնարավորություններ կտեսնեք լրացուցիչ եկամուտներ ստանալու համար։ Կարող է ձեր այս աշխատանքը ինչ-որ զբաղվում եք, կարող է ընդլայնվել, կարող է ավելի շատ ձեզ աշխատանք տան ավելի շատ գումարով։ Համենայն դեպս որոշ ժամանակ հետո ավելի հստակ կլինի ձեր դրամական իրավիճակը, կայունությունը։ Մի փոքր այս պահին ձեր ֆինանսական իրավիճակը այդքան էլ կայուն չէ։ Եվ կարող է ոմանց մտքով անցնել, որ փոխեն իրենց մասնագիտությունը։ Եթե ցանկանում եք, նաև կարող եք նոր բիզնես ստեղծել ձեզ համար։ Հնարավոր է ճիշտ է սկզբում մի փոքր զգաք, որ փոփոխությունները այդքան կարող ձեզ օգուտ չտան, որովհետև աշխատում եք հիմա բիզնես, բայց քիչ-քիչ դուք կկարողանաք ամրապնդվել և ֆինանսական վիճակն է լավանա։ Իսկ առողջության հետ կապված միայն կարող եմ ասել, սկսեք կամ քայլել, կամ վազել, դա ձեզ առողջություն կտա։ Հարգելի կարիչներ, ձեր ամբողջ օրը լցված կլինի երուզերով ու եւ փոքր հոգսերով, որոնք որ պետք է լուծեք, բայց ձեր իսկ աշխատանքից մեծ արդյունքներ այսօր պետք չէ սպասել։ Ինչ էլ որ լինի, ինքները ձեզ մի ճնշեք։ Փորձեք հրաժարվել խոշոր գնումներից և ներդրումներից։ Այսօր ամենաանբարենպաստ օրն է դրա համար։ Միայն անձնական հարաբերությունները մի փոքր զգուշ եղեք, որովհետև կարող է ամեն ինչ չլինել այնպես, ինչպես որ դուք եք ուզում։ Երեկոն անցկացրեք ձեր ընտանիքի հետ, հանգիստ մթնոլորտում։ Եվ իհարկե, այսօր ձեր հմայքը կարող է շշմեցնել ձեր շրջապատող մարդկանց։ Եվ առավոտյան ժամը 10:39-ից մինչև 10:30 ընկած ժամանակահատվածը ձեզ համար հիանալի է։ Եվ օրվա ընթացքում խուսափեք սպիտակ երանգ կրելուց։ Մնացած երանգները կարող եք ունենալ։ Տղամարդիկ, ուշադիր մտածեք ձեր յուրաքանչյուր քայլի մասին։ Եթե ճիշտ եք պլանավորում ձեր գործողությունները, դա մեծ հաջողություն կբերի ձեզ։
Եվ վերջապես կանեք ձեր նախկինում մտածված բոլոր ծրագրերը։ Գործնական բանակցություններում զգալի հաջողություններ կունենաք։ Ավելի լավ է օրվա երկրորդ կեսը նվիրեք սպորտին եւ ֆիզիկական ակտիվությանը։ Իսկ երեկոյան արդեն կարող եք օրն անցկացնել ձեր ընկերների հետ։ Մի լավ բաժակ գինու հետ։ Գինու, գինի խմելով։ Իսկ կանայք մի փոքր այսօր անվստահ կլինեք ինքներդ ձեզ վրա եւ կարող եք նաեւ ձեր առօրյա գործերը մի փոքր ձեզ կամ շփոթեցնել։ Եթե որոշումներ պետք է ընդունեք, ապա մի քանի անգամ ստուգեք ձեր այդ որոշումները, նոր հետո արեք, որովհետև կարող է բավականին շատ սխալ մունքներ թույլ տալ։ Լավ կլինի հանգստանաք եւ ձեր գործընկերների օգնությունը խնդրեք, եթե հա աշխատում եք։ Որոշ մարդիկ ձեր կյանքում այնպիսի անբաժան մաս են կազմում եւ կարծես ոնց որ կզգաք, որ իրենց կորցրել եք, երբ որ իրանք ձեզանից հեռվանան, որ շատ մի թանկ բան եք կորցրել։ Յուրաքանչյուր մարդու մասին այստեղ խոսքը, եւ սիրելի, եւ ուղղակի մարդկանց ընկերության։ Եւ եթե նոր եք ծանոթանում ինչ որ որևիցե, հա, հակառակ սեռի հետ, ձեր այդ հեշտ շփվելը կարող է անլուրջություն երևալ։ Եվ ինչպես որ արդեն ասացի, ովքեր որ հարաբերություններ ունեն, հնարավոր է մի փոքր տարաձայնություններ ունենալ։ Եվ թույլ մի տվեք, որ դա փչացնի ձեր օրը, եւ իհարկե հարաբերությունները ձեր սիրելիի հետ։ Հնարավոր է, որ խանդի տեսարաններ, սկանդալներ, տարաձայնություններ, այսպես անվստահություն բավականին այդպես բուրըն լինի ձեր վեճը։ Փորձեք խոսել եւ բացատրել իրավիճակը յուրաքանչյուր պարագայում։ Եւ ովքեր էլ որ վիճված էին, ապա այսօր հարթեք այդ ձեր անցքը, ինչպես որ ասում են, որ գտնվում է ձեր միջև, խոսեք եւ հարթեք այդ ամեն ինչը եւ հաշտվեք իրար հետ։ Ովքեր որ բժիշկ են եւ թեկուզ ուսանող, թեկուզ այդ առողջապահական ոլորտում եք աշխատում, այսօր լավ հնարավորություններ կունենաք ձեր կարիերայում առաջ գնալու համար։ Եվ ուսանողների համար էլ է շատ լավ շրջան հիմա։ Միայն, ինչպես որ ասում են, ձեր աչքերն ու ականջները բաց պահեք։ Առավել եւս ովքեր որ երկար են աշխատում, ձեր այսքան ժամանակվա քրտնաջան աշխատանքը հիմա արդեն կստանաք իր պտուղները։ Վերահսկեք ձեր ծախսերը, մի փոքր խնդիրներ են ձեզ սպասվում ֆինանսական։ Անմտածված ծախսեր մի կատարեք, քիչ վերցրեք ձեզ հետ գումար։ Ֆինանսական հարցեր լուծելիս մի վստահեք ուրիշ մարդկանց, առավել եւս անծանոթ մարդկանց խորհուրդներին։ Եվ աշխատեք չփչացնել ձեր հարաբերությունները ձեր տնօրինության հետ։ Այդքան ձեր առողջության համար չեք մտահոգվի, ինչքան որ մտահոգված եք ձեր զուգընկերոջ առողջության համար։ Գնացեք բժշկի, գնացեք, թող ստուգում անցկացնեն անպայման։ Եղեք իր հետ հնարավորինս քնքուշ, ավելի նուրբ, եւ իր տրամադրությունը կբարձրանա։ Հարգելի աղեղնավորներ, այսօր ձեր համառությունն ու հաստատակամությունը փոխարինեք համբերությամբ։ Դա ձեզ շատ պետք է այսօր։ Ձեր ղեկավարության հետ առաջիկա, եթե պետք է զրուցեք, մի փորձեք ապացուցել, որ դուք իրավացիք, մի վիճեք։ Ամեն ինչ ուղղակի լուր լսեք, եթե նույնիսկ ձեր կարծիքով դրանք անհեթեթ բաներ են։ Եվ իհարկե այսօր ավելի վտանգավոր է աշխատանքից ազատվելը, քան երբևէ, ուշադիր եղեք։ Իսկ տանը շատ խաղաղ է, խաղաղ օր կլինի տան հետ։ Եթե տանը ինչ-որ քաոս կար, հիմա արդեն ոնց էլ հանգստություն է բերում այս լուսնի դիրքը։ Եվ եթե ձեր կյանքից հիասթափվել էիք, դա արդեն ձեզ նոր դրական լիցքեր կտա։ Այսօր կարող եք ձեր վրա պահել, կրել կամ նաև ձեր մոտ պահել սև երանգը, եւ ամենահաջող ժամանակն է, որպեսզի թեկուս հանդիպումները այդ ժամանակ անեք, ժամը 17-ից մինչև 19:45 րոպեն։ Տղամարդկանց համար ժամանակն է, որ պլաններ կազմեք թեկուս 1 տարով։ Իմանալով ձեր տաղանդներն ու ուժեղ կողմերը ձեր աշխատանքում, փորձեք դրանք առավելագույնս օգտագործել, դա ձեզ լավ արդյունքներ կբերեն։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ամրացրեք ձեր իմունային համակարգը, հնարավորության դեպքում նաև այցելեք բժշկի և թեկուզ անցեք սովորական հետազոտություն։ Իսկ կանանց համար այսօր ավելի լավ է, որ զբաղվեք տնային գործերով։ Զբաղվեք տնային ընդհանուր մաքրությամբ ու բորկայով, ամենաանկյունները մաքրեք, ամենաայն թաքնված անկյունները։ Եվ դուք կզարմանաք, թե որքան բան կգտնեք այնտեղից։ Առանց վարանելու դեն նետեք ամեն ավելորդ իրերը, հին փաստաթղթերը, հին թղթերը, ժուրնալները ամենակարևորը։
Եվ կզգաք, թե որքան եք թեթևանում, եւ տունն է թեթևանում, եւ դուք։ Անձնական կյանքում այսօր արեք ամեն ինչ, որպեսզի ձեր սիրելիի հետ հարաբերությունները լավացնեք։ Իսկ ովքեր որ ընտանիք են, ուղղակի վայելում եք ձեր երջանիկ ընտանեկան կյանքը։ Դուք շատ պարզ մարդ եք, եւ եթե ձեր ցանկացած, եթե ձեր նոր ծանոթության ժամանակ, թե ընտանեկան ժամանակ, ինչ որ մի խնդիրներ են առաջանում, դուք շատ հեշտությամբ կարողանում եք թերթել այդ էջը։ Եվ հենց այս վերաբերմունքով էլ դիմացինը ձեզ գնահատում է եւ ոնց որ կրկին հարաբերություններին եւս մեկ շանս եք տալիս։ Ժամանակն է կիսել ձեր երջանկությունն ու ուրախությունը ձեր ընկերների հետ։ Խնջույք կազմակերպեք, հավաքեք ձեր ընկերներին, բոլորին հրավիրեք, ձեր տանը ուրախություն կազմակերպեք եւ դրական էներգիա լցրեք ձեր տուն։ Փորձեք բայց կրճատել ծախսերը, այդպես շատ շռայլ մի ծախսեք եւ մնացեք ընտանեկան բյուջեի շրջանակներում։ Եվ իհարկե շատ հիանալի օր է այսօր ամուսնության առաջարկի համար եւ երեխայի բեղմնավորման համար։ Եթե դուք չեք աշխատում, գործազուրկեիք, ապա հնարավորություն կունենաք աշխատանք գտնելու։ Կարող է դա ձեր այդ երազած աշխատանքը չլինի, բայց իրավիճակն այս պահին դա է։ Ինչ առաջարկ որ ստանաք, դրան լրջորեն վերաբերվեք։ Ոմանք, ովքեր որ ընտանիք ունեն եւ ֆինանսական վատ վիճակներ, շատ ուրախալի եղեք, որովհետեւ ձեր ընտանիքում կարող է հենց այդ ձեր ընտանեկան բյուջեի, ընտանեկան այդ ֆինանսական խոսակցությունների պատճառով տարաձայնությունները շատ լինեն։ Դրա համար այն աշխատանքը, որը որ ձեզ առաջարկում են, թեկուզ ժամանակավոր է դա, ապա դա ձեզ թույլ կտա որոշակի գումար աշխատել։ Ընդունեք անպայման այդ աշխատանքը։ Եվ եթե չեք կարողանում ֆինանսների հետ առնչվել, չեք կարողանում զբաղվել ֆինանսներով, ավելի ոնց որ ծախսում եք եւ չգիտեք ինչերի վրա, դա էլ կարող է բերել ընտանեկան վեճերի։ Դե կարող եք տրամադրել իրեն, թող ինքը, հա, ձեր զուգընկերը զբաղվի այդ ֆինանսական հարցերով։ Իսկ ովքեր որ հենց բիզնես ունեն, ձեր բիզնեսը կարող է ծաղկել, բայց քիչ-քիչ, ոչ թե հենց, հա, ամսի 12-ին։ Առողջության համար այսօր կենտրոնացած կլինեք ձեր զուգընկերոջ առողջության վրա, մի անհանգստացեք։ Նա առողջ է, ուղղակի դուրս եկեք ավելի շատ մաքուր օդային, ման եկեք մի փոքր։ Եվ նա մի փոքր քնքշության կարիք ունի։ Ստուգեք ձեր զուգընկերոջ առողջությունը, բնականաբար օրվա ընթացքում, թե ինչպես է ինքն իրեն զգում եւ լավ ժամանակ անցկացրեք իրար հետ։ Հարգելի աջակցություններ, այսօր մի փոքր զգուշեղեք կոնֆլիկտային իրավիճակներ, հատկապես ուժային կառույցների հետ բախումներից։ Մի փոքր լուսնի դիրքը ձեզ համար բարենպաստ չի կարող խնդիրներ առաջացնել։ Նաև որոշումներ կայացնելուց կարող է դժվարություններ ունենաք։ Եթե դուք մեքենա եք վարում, ապա պահպանեք թույլատրելի արագությունը։ Շատ մի, հա, արագ վարեք։ Եվ շատ ուշադիր վարեք։ Փորձեք ձեր կարևոր առաջադրանքները պլանավորել ժամը 16:00-ից մինչև 18:00 և կրեք կապույտ գույնի որևիցե երանգ ձեր տրամադրությունը բարձրացնելու համար։ Թեկուզ ձեզ մոտ պահեք որևիցե նման երանգ։ Փորձեք տղամարդկանց է վերաբերվում, փորձեք այսօր ալկոհոլը չչարաշահել, թեկուզ եթե ինչ-որ մի հոգեբանական ճնշված վիճակում էլ կլինեք, փորձեք ալկոհոլ չօգտագործել։ Դրանից հետո կարող են մի փոքր խնդիրներ արդեն ոնց որ ասում են տեղան ձեր վրա։ Մի փակվեք ձեր մեջ, մի շեղվեք ձեր սիրելիներից, մի արհամարեք նրանց օգնությունը։ Եթե հարկավոր է դիմեք, դիմեք թող օգնեն։ Եթե զգում եք, որ դուք խնդիրներ ունեք, ճնշված եք, խոսեք ձեր զուգընկերոջ հետ եւ կիսվեք, թե ձեր սիրելի մարդկանց հետ։ Իսկ կանայք այսօր կարող են իրենց նվիրել տան գործերին, տանը հարմարավետություն ստեղծեն, ինչ-որ ներդաշնակություն, տեղափոխություններ միգուցե անեք։ Փորձեք ձեր սիրելիների խնդիրները զգալ, տեսնել նրանց խնդիրները եւ փորձեք օգնել իրենց։ Պատրաստեք նաեւ համեղ ընթրիկ, հավաքեք բոլորին մի սեղանի շուրջ եւ երեկոն անցկացրեք ընտանիքի հետ։ Անձնական հարցերում այսօր մի փոքր դժվար կլինի ձեր սիրելիի եւ զուգընկերոջ հետ հարցեր քննարկել, արդեն իսկ օրը պարզ էր։ Միգուցե երկուսը դեռ շտապում եք եւ ուղղակի տրամադրություն չունեք իրար հետ ինչ-որ բան փոխանակելու համար։ Եվ եթե այդպես ձախողվի ձեր խոսակցությունը, դա կարող է վիճաբանության բերել։ Փորձեք չխոսել, երևի եթե տեսնում եք, որ անհնարին է, խոսելը մի խոսեք, որովհետև այստեղ նաև բաժանման մեծ վտանգ կա։ Պետք է հասկանաք, եւ խանդի ու վեճերի տեսարանները սեր չեն ավելացնում հարաբերություններում։ Կարիերայի աշխատանքի հետ կապված հնարավոր է, որ հարցազրույցների ձեզ կանչեն այսօր, եւ որոնցից մեկը, եթե մի քանի հարցազրույցի մասնակցեք, որոնցից մեկը կարող են ձեզ ընդունել։
Ովքեր էլ որ աշխատում են ինչ-որ մի նախագծի վրա, ապա կկարողանաք այսօր ավարտել կամ ճիշտ նշված ժամկետում ավարտել։ Նաև ուշադրություն դարձրեք ձեր ծախսերին, որովհետև հնարավոր է մի փոքր ֆինանսական առումով դժվարություններ լինեն։ Հետո արդեն կշռայլեք, հա, հետո արդեն կգնեք այն ինչ որ ուզում եք, հիմա մի փոքր ետ գցեք։ Եվ ինչպես որ արդեն օրը ցույց տվեց, ձեր զուգընկերոջ առողջական խնդիրների օգնելու կարիք կա։ Օգնեք իրան, դուրս եկեք մաքուրոդ, շնչեք, ման եկեք, դրական լիցքեր տվեք իրեն։ Իսկ լուրջ առողջական խնդիրներ չկան։ Հարգելի ջրհոսներ, չլուծված ձեր անձնական խնդիրները կարող են այսօր խանգարել ձեր մասնագիտական գործունեությանը։ Կարող եք բաց թողնել շատ ճիշտ մարդկանց հետ հանդիպելու հնարավորությունը, որոնք որ ապագայում ձեզ շատ հարկավոր կլիներ։ Եղեք քաղաքավարի և նրբանկատ։ Եվ մի մտեք ձեր, մի քաշվեք ձեր մեջ։ Փորձեք որոշ ժամանակով ձեր անձնական խնդիրներից հեռու պահեք ձեզ։ Լավ կլինի, որ սովորեք, ինչ որ մի բան, փորձեք սովորել։ Ձեր հաջողակ գույնը դա կարմիրն է և հաջողակ ժամանակը առավոտյան 5-ից մինչև 6-ը։ Տղամարդկանց համար այսօր ձեր կյանքում մի շարք փոփոխություններ են սպասվում, մոտ ապագայում լավ առաջարկներ կստանաք նոր աշխատանքի անցնելու համար։ Շատ մի մտածեք, սա ամենալավ բանն է, որը սպասվում է ձեզ։ Ձեր փորձն ու գիտելիքները կբավականացնեն նոր աշխատանքում առաջնորդի պաշտոն զբաղեցնելու համար։ Եթե դուք գործարար եք, ապա շատ գայթակղիչ առաջարկ կստանաք։ Իսկ կանանց մոտ այսօր ձեր բոլոր տարաձայնությունները ընկերների և գործընկերների հետ կվերջանան։ Եվ դուք արդեն միմյանց կսկսեք լսել։ Առհասարակ դուք սիրում եք շատ խոսել, խորհուրդներ տալ և սովորեցնել շատ բան, որոնք որ քչերն են ընդունում։ Եվ դրանում եք կարող եք ձեզանից հեռվացնել ձեզանով հետաքրքրվող մարդկանց։ Այսօր լսեք խորհուրդները և նույնիսկ եթե հարկ է օգնություն դիմեք։ Ձեր զուգընկերը այսօր կարող է շատ պահանջներ ունենալ ձեզանից։ Ոմանք կարող են սիրահարվել և ոգեշնչվել դրանով, և դա ձեզ համար էներգիայի աղբյուր է, որպեսզի կարողանաք լավ աշխատեք և շարժվեք առաջ։ Եվ այդ էներգիան կսկսեք կիսվել ուրիշների հետ։ Ոմանք զուգընկերը կարող է այնպես անել, որ դուք կրճատեք ձեր ծախսերը և պահպանեք որոշ կանոններ։ Դուք եք արդեն որոշողը, ցանկանում եք լինել բռնապետի դերում, թե ոչ։ Ովքեր աշխատանք են փնտրում, հնարավոր է այսօր գտնեք, որովհետև եթե մի քանի տեղ եք դիմել, մի տեղից գոնե ձեզ կարող են կանչել աշխատանքի։ Իսկ ովքեր որ երկար ժամանակ է արդեն աշխատում էին, ձեր վճռական գործողություններով դուք ինքներդ կարող եք վաստակել կարիերայի բարձրացում։ Մի սահմանափակվեք դրանով, ձեր տնօրինությունը ձեր մեջ շատ մեծ ուժ է տեսնում, որից էլ որ դուք պետք է օգտվեք։ Այս պահին մի փոքր ձեր ծախսերը սահմանափակեք, բայց արդեն շուտով կմոռանաք ձեր ֆինանսական խնդիրների մասին, բայց այս պահին մի փոքր պետք է քիչ ծախսեք։ Դե իհարկե ոչ էական ծախսերի մասին է խոսքը, հա, այնպիսի մի բան, որը որ կարող ու ցանկանաք, որը այդքան է կարևոր չէ։ Ճիշտ է, կայուն է, վատ վիճակ չի, բայց չպետք է շռայլեք ձեր ծախսերը։ Առողջական խնդիրներ ես չեմ տեսնում ձեզ մոտ, բացարձակ։ Հարգելի ձկներ, այսօր համառությամբ և լավատեսությամբ համարձակորեն առաջ գնացեք։ Բախտը ձեր կողմն է։ Կարող եք հաջողության և լավ արդյունքների հասնել ձեր աշխատանքին ոչ ավանդական մոտեցմամբ։ Մի փորձեք ինչ-որ մի բանի հասնել որևէ խաբեությամբ, դա անպայման կբացահայտվի և կօգտագործվի հետագայում ձեր դեմ։ Այսօր կարող եք կարմիր երանգը կրել բացասական էներգիաները ձեզանից վանելու համար, դա կարող եք նաև պահել ինչ-որ մի դետալ ձեզ մոտ։ Եվ իհարկե լավագույն արդյունքները ստանալու համար կարևոր բաները ձեռնարկեք 18:00-ից մինչև 19:00։ Տղամարդ ձկները այսօր պետք է զգուշանան դավաճանությունից և խաբեությունից։ Ամենայն հավանականությամբ այն մարդուց, ում երկար ժամանակ վստահել եք։ Դիմակայեք այդ հարվածին և ամեն կերպ խուսափեք վեճերից։ Հակառակ դեպքում դա կարող է վերածվել երկար տարիների թշնամանքի, որով հենց դուք էլ կմնաք պարտվողի դերում։ Իսկ կանայք դուք շատ երկար եք աշխատել ինքներդ ձեզ վրա, և այն ամենը, ինչը որ ունեք այսօր, միայն ձեր արժանինքն է։ Դուք բավականին արժեքավոր մասնագետ եք, և ամենայն հավանականությամբ այսօր ձեզ շահավետ առաջարկ կանեն, որը ձեզ նյութապես շատ օգուտ կբերի։ Մի դադարեք դրանով, շարունակեք օգտվել ձեր ընձեռնված հնարավորությունից։ Սիրային հարցերում շատ լավ օր է ձեզ համար, կարող եք շատ զվարճանք, սեր, ջերմություն ստանալ ձեր սիրելից, կարող եք առանձնանալ, ովքեր որ նոր են շփվում, նոր ծանոթություններ նաև կարող է լինել, որոնք որ ձեզ մեծ հաճույք կպատճառեն և ձեզ ոնց որ սիրված կզգաք։
Եվ կկարողանաք բացահայտել ձեր մեջ նախկինում անհայտ բնավորության գծերը։ Փորձեք որքան հնարավոր է ռոմանտիկ այդ պահերը, դրամատրությունը երկար պահել։ Դա կլինի ձեզ երջանկության եւ միմյանց վայելելու բանալին։ Դուք կյանքից իսկական հաճույք կստանաք։ Ովքեր որ աշխատանքը կորցրել էին վերջերս, ապա ոնց որ ասում են, հույսի շող կլինի այսօր։ Եթե նույնիսկ այնպես է եղել, որ շատ անակնկալ դուրս եք եկել աշխատանքից, կամ մնացել եք առանց աշխատանք, կամ առանց պատվեր, եւ շատ հավանական է, որ շատ շուտով նորից էլի կընդունվեք նոր աշխատանքի։ Պարզապես ժամանակ հատկացրեք նոր աշխատատեղ փնտրելու համար։ Ընդունեք ցանկացած լավագույն աշխատանք, մի սպասեք ավելի երկար, քան անհրաժեշտ է։ Ու կարող եք այսօր որոշ գնումներ կատարել, որին որ շատ երկար ժամանակ երազում էիք։ Շուտով մոտ ապագայում լրացուցիչ եկամուտի առաջարկ կստանաք, լրացուցիչ եկամուտներ կստանաք։ Եվ ոմանք էլ կարող են սկսել փոխել իրենց մասնագիտական գործունեությունը։ Ովքեր որ հղի են, թող իրենց շատ-շատ մեծ ուշադրություն դարձնեն։ Ակտիվ լինելը մեկ այլ բան է, իսկ գերաշխատանքով զբաղվելը եւ հոգնած լինելը մեկ այլ բան։ Ամեն ինչում այսօր եղեք շատ զգույշ, առավել եւս եթե հղի եք։ Այսքան է սիրելին, ես ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։